44 sau 44, սա չի գտնում գոյնում։ Մարդ Յութինգ ինվարդներին ուղված կանգար հրահանգը իրականում ոչ թե խախտում անելու հետևանքեր, այլ անակնկալ իրականացնելու հնարամտություն։ Նախաձեռնության հեղինակը ճանապարհային ոստիկանության 5-րդ պայական վաշտի աշխատակիցներն էին, նրանք մեկական ծաղիկ էին նվիրում մարդուն բարի ճանապարհ ու անփորձանքի երթևեկություն։ Ճանապարհային ոստիկանության 5-րդ սպայական վաշտի անձնակազմի կողմից շնորհավորում ենք ձեզ մարդկանց կապակցությամբ, ցանկանում ենք կանաչ ճանապարհ ու անփորձանքի երթևեկություն։